Սիրելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Ստեփանակերտի Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտում։ Հերթական հանդիպումից հետո սուպեր խաղը որոշեցինք անցկացնել մեր հանդիսատեսի հետ։ Եվ քանի որ մեր ձեռքին գտնվում են գնդակներ, եւ ի դեպ ասեմ, որ սրանք շատ թանկարժեք նվերներ են մեր հեռուստադիտողների համար, քանի որ այն տրամադրել է ֆրանսիացի ֆուտբոլիստ Յուրի Ջորկաեֆը հենց իր ստորագրությամբ։ Փաստորեն մենք այսօր երկու հաղթող ենք ունենալու։ Միանշանակ։ Եվ այսպես մենք սկսում ենք խաղը մեր համակարգացների հետ։ Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ Այս տարի 8, 10, 7, 12, 8 դուք ընտրում եք 8 եւ ձեր պատասխանը ճիշտ է։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝ Պադանիայի, Չամերիայի, Հարավային Օսիայի, Աբխազիայի։ Պադանիա։ Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը 10, 7, 12, 8։ 8։ 8։ Ունեք առաջին միավորը։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝ Պադանիայի, Չամերիայի, Հարավային Օսիայի, Աբխազիայի։ Հարավային Օսիտիա։ Գեցեք։ Հունիսի 2-ին կայացավ Ստեփանակերտում Արցախ ՍԱՊՄ-ի հանդիպումը, ինչպես ավարտվեց այն։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ 3-2։ 3-2, եւ ունեք արդեն երրորդ ճիշտ պատասխանը։ Ով է Կոնիֆայի նախագահը։ Պեր Անդրես Բլինդ, Ալբերտո Ռիկյո, Ադրիանո Սարտորի, Տիգրանո Կարլեոնե։ Առաջինը։ Պեր Անդրես Բլինդ։ Ով է Յուրի Ջորկաեֆը։ Մեկնաբան, մարզիչ, ֆուտբոլիստ, մրցավար։ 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 Մենք ընդունում ենք մրցավար տարբերակը եւ դուք սխալվում եք հենց 5-րդ հարցում։ Բաստերնեն Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ 8։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝ Պադանիա, Չամերիա, Հարավային Օսիա, Աբխազիա։ Օսիա, Հարավային։ Հարավային Օսիա։ Հունիսի 2-ին Ստեփանակերտում կայացած Արցախ ՍԱՊՄ-ի հանդիպումը ինչպես ավարտվեց։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ 3-2։ 3-2 եւ դուք ճիշտ եք։ Ով է Կոնիֆայի նախագահը։ Պեր Անդրես Բլինդ, Ալբերտո Ռիկյո, Ադրիանո Սարտորի, Տիգրանո Կարլեոնե։ Հուսամ շուտով Ալբերտոն այդ պատիվը կհասնի, բայց այս պահին Բլինդը։ Պեր Անդրես Բլինդ։ Այո։ Եվ մենք ընդունում ենք։ Այո։ Ով է Յուրի Ջորկաեֆը։ Մեկնաբան, մարզիչ, ֆուտբոլիստ, մրցավար։ Իմ չկայացած ծերն է։ Ֆուտբոլիստ, ֆուտբոլիստ վաստապքի։ Հիմա մենք ձեզ տալիս ենք եւս մեկ հարց, ով է այս մարդը։ Ինքը։ Ով։ Ինքը։ Ձեզ չկայացած ծերը։ Յուրին, այո, եւ մենք ձեզ շնորհավորում ենք, դուք մեր սուպեր խաղի հաղթողն եք։ Ես ձեզ շատ եմ խնդրում, ես առաջադրանք ձեզ չեմ տալիս։ Ընթացքում կլինի դա այսօր, կլինի դա վաղը, այս գնդակը իմ կողմից, մեր կողմից նվիրեք մեր ամենափոքր կամավորին։ Ինքը կա մեր թիմում, տարիքով ամենափոքրն է, ես շատ կուզեմ, որ այս գնդակը դուք փոխանցեք իրեն։ Եկեք հրավիրենք իրեն։ Իսկ այստեղ մեր կամավորների խմբի ղեկավարը միգուցե այստեղ է եւ կարող եմ ես։ Կամավորների խմբի ղեկավար, խնդրում ենք մոտեցեք, եթե կարելի է։ Արտյոմ։ Արտյոմ, 14 տարեկան Արտյոմ։ Եվ այսպես մենք գտանք մեր ամենափոքր կամավորին, Արտյոմ, դա դու ես։ Արտուր, ճիշտ է, չէ՞, Արտյոմն է ամենափոքր կամավորը այստեղ։ Այո, մեր ամենափոքր կամավորը։ Այո, պատասխանատու։ Առավոտյան որ արթնանում էր, պատկերացնում էր, որ քեզ Ջորկաևի ստորագրությունով գնդակ նվեր կհասնի։ Չէ, ֆուտբոլ սիրում ես, Ջորկաևին ճանաչում ես։ Շատ լավ։ Խնդրեմ, տղաներ, հանձնեք ձեր կողմից։ Խնդրեմ։ Շատ շնորհակալություն։ Չգիտեմ ինչու, բայց շատ շնորհակալություն։ Ապրես։ Դե ինչ, մենք ունենք եւս մեկ գնդակ եւ մեր սուպեր խաղը շարունակվում է։ Բաց դռներ։ Ամուր դարպաս։ Բաց դռներ։ Ամուր դարպաս։ Ֆուտբոլով հետաքրքրված եք, սիրում եք ֆուտբոլ։ Ոչինչ։ Հետևում եք Արցախյան ֆուտբոլին։ Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ 8։ Դուք արդեն ունեք առաջին ճիշտ պատասխանը։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝
Պադանիայի, Չամերիայի, Հարավային Օսիայի, Հարավային Օսիայի։ Հունիսի 2-ին Ստեփանակերտում կայացավ Արցախ ՍԱՊՄ-ի հանդիպումը։ Ինչպես այն ավարտվեց։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ Ո՞վ է Կոնիֆայի նախագահը։ Պեր Անդրես Բլինդ, Ալբերտո Ռիկյո, Ադրիանո Սարտորի, Տիգրանո Կարլեոնը։ Ադրիանո Սարտորի։ Ադրիանո Սարտորի, եւ ձեր պատասխանը վերջնական Ադրիանո Սարտորի։ Դուք այս անգամ սխալվում եք, որովհետև ճիշտ պատասխանն է Պեր Անդրես Բլինդ։ Շնորհակալություն մեր խաղին մասնակցելու համար։ Գեղեցիկ է Ստեփանակերտը, հատկապես գիշերով։ Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 ֆուտբոլի առաջնությանը։ 10 թիմ, 7, 12 եւ 8 թիմ։ Քանի թիմ է հաստատել, որ մասնակցեն եւ եկել են ու մեր թիմի հետ միասին Արցախի։ 10, 7, 12 եւ 8։ Հաշվենք, այ լավ տարբերակ է։ Ձեր ընկերուհին ասեց, խնդրեմ, հաշվեք։ Արեմտյան Հայաստան, Արցախ, Պադանիա, Չամերիա, Ասետիա, Աբխազիա, ՍԱՊՄ-ի, ещё кто? Я больше не знаю. Այդ քանի թիմ դարձա։ Այնքան հաշվում է, դուք մատերի վրա, դուք ասեք, դուք մատերի, չէ, մի րոպե։ Չէ, հրաժարվել են, գիտենք, հա, բայց։ Չէ, չէ, հիմա հերթով ասեք, դուք մատերի վրա հաշվեք։ Ո՞նց եք սովորեցնում նախակերպին։ Հա, ասեք։ Արցախ։ Արցախը 1։ Ես ուզում եի ձգել, երկարաձգել ձեր մեր հարցազրույցի, իհարկե 8։ 8։ Ձեր պատասխանը 8։ Այո։ Մենք ընդունում ենք ձեր պատասխանը եւ դուք ունեք առաջին միավորը։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը։ Մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահն էր հյուրընկալվել Արցախում։ Պադանիայի, Չամերիայի, Հարավային Օսիայի, Աբխազիայի։ Աբխազիայի։ Եվ ձեր պատասխանը վերջնական Աբխազիայի։ Այո։ Մենք ընդունում ենք սիրով եւ դա սխալ է։ Պարոն Բաղարյան, բարևձե՛ք։ Հետաքրքրված եք ֆուտբոլով։ Հետաքրքրված եմ, բայց ճիշտն է, անկեղծ ասած, բոլոր խաղերին չեմ հետևել։ Քանի թիմ է մասնակցում Կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ 10, 7, 12, 8։ 8 թիմ։ Շատ լավ, արդեն 1 միավոր ունեք։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից ո՞ր երկրի նախագահն էր հյուրընկալվել Արցախում։ Պադանիա, Չամերիա, Հարավային Օսիա, Աբխազիա։ Աբխազիա։ Նախագահը նախագահներից Հարավային Օսիա։ Հարավային Օսիա, եւ ձեր պատասխանը ճիշտ է։ Հունիսի 2-ին Ստեփանակերտում կայացած Արցախ ՍԱՊՄ-ի հանդիպումը ինչպես ավարտվեց։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ Արցախ ՍԱՊՄ-ի առաջին խաղը Շահումյանի անվան մարզադաշտում։ Իմ մեն որ Արցախը հաղթելա։ Հաղթելա, այո։ Փորձենք հաշիվը հիշենք։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ Այսինքն 1-1-ը մենք դուրս է գալիս։ 5-0-ն էլ է դուրս գալիս։ Լավ։ 2-0, 3-1։ Որ բարձրացան մտածում են ձեր։ Իհարկե։ Սիրով մենք այդպես ավելի հետաքրքիր է։ 2-0, 3-2, երկու տարբերակ մնաց։ 3-0, 3-2։ Եվ ձեր վերջնական պատասխանը 3-2։ 3-2։ Ձեր պատասխանը ճիշտ է։ Ո՞վ է Կոնիֆայի նախագահը։ Պեր Անդրես Բլինդ, Ալբերտո Ռիկյո, Ադրիանո Սարտորի, Ալբերտոն, Տիգրանո Կարլեոնե։ Ալբերտո Ռիկյոն։ Դուք ասացիք Ալբերտո Ռիկյո։ Երկրորդ տարբերակ, եւ մենք ընդունում ենք Ալբերտո Ռիկյո պատասխանը եւ դուք սխալվում եք։ Հրաշալի տրամադրություն Մարաքաղաք Ստեփանակերտում, տարբեր մշակութային հարթակներ, բեմեր եւ այս ամենը իհարկե մեր համակարգակցիների, հայրենակիցների եւ Արցախ ժամանացիների համար։ Այո, լավ տրամադրության պակաս չկա Ստեփանակերտում, ամենուր երկեր են եւ Ստեփանակերտը հայտնվել է տոնական երկերի մեջ։ 4 բոլորը մեր համակարգակցիներն ու Արցախ ժամանացիներն են, ովքեր մեծ խաղից հետո վայելում են պարզապես Արցախի մշակույթը։ Մեր գործընկերներն այս պահին հանգստանում են, իսկ ես եւ Աշոտը շարունակում ենք վայելել երեկոյան Ստեփանակերտը, իդեպ երեկոյան աշխատելն ավելի գեղեցիկ է։
Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, մենք ոտքով քայլելով հասնում ենք Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, որտեղ ընդամենը րոպեներ հետո կսկսվի համերգը հատուկ մեր հայրենակիցների եւ Արցախ ժամանած հյուրերի համար։ Այո, մեր հայրենակիցները, ինչպես նաև տուրիստները հնարավորություն ունեն վայելելու ոչ միայն մեծ խաղը ֆուտբոլային, այլև ամեն երեկո վայելել նաև համերգ։ Եվ մինչև համերգը սկսելը առաջարկում ենք մեր այստեղ գտնվող հայրենակիցներին մասնակցել սուպեր խաղին եւ տեսնենք, թե այս գնդակը վերջում ու՞մ է բաժին հասնելու։ Տղաները այստեղ աշխատում են, դուք կմասնակցեք սուպեր խաղին։ Հա՞։ Լավ։ Մենք հիմա կպտտվենք եւ կգանք ձեզ մոտ։ Գնացեք։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից, որ երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝ Պադանիայի, Չամերիայի, Հարավային Օսիայի, Աբխազիայի։ Չամերի։ Նշեմ, որ կոնիֆայից հետո մենք նաև շատ մի հետաքրքիր միջոցառում պետք է կազմակերպենք, որը մեր բոլորի օգնությամբ պետք է անպայման կայանա։ Որն է։ Օգոստոսի 6-ին համահայկական հաղերի 7-րդ խաղերի բացումը։ Հենց Արցախում։ Քանի թիմ է մասնակցում կոնիֆա 2019 Եվրոպայի ֆուտբոլի առաջնությանը։ 10, 7, 12 եւ 8։ 8։ Կոնիֆա 2019-ի պաշտոնական բացման արարողությանը մասնակից երկրներից որ երկրի նախագահներ հյուրընկալվել Արցախում՝ Պադանիա, Չամերիա, Հարավային Օսիա, Աբխազիա։ Հարավային Օսիա։ Եվ ձեր պատասխանը ճիշտ է, դուք ունեք 2 ճիշտ միավոր։ Հունիսի 2-ին Ստեփանակերտում կայացած Արցախ ՍԱՊՄ-ի հանդիպումը ինչպես ավարտվեց։ 2-0, 3-2, 1-1, 5-0։ 3-2։ Եվ ձեր պատասխանը ճիշտ է։ Ո՞վ է Կոնիֆայի նախագահը։ Պեր Անդրես Բլինդ, Ալբերտո Ռիկյո, Ադրիանո Սարտորի, Տիգրանո Կարլեոնե։ Առաջինը։ Պեր Անդրես Բլինդ։ Ո՞վ է Յուրի Ջորկաևը, որ ստորագրել է այս գնդակը։ Մեկնաբան, մարզիչ, ֆուտբոլիստ, մրցավար։ Բնականաբար ֆուտբոլիստ։ Ֆուտբոլիստ է եւ։ Ձեր պատասխանն է։ Ֆուտբոլիստ։ Եվ դուք ճիշտ եք։ Քանի որ հրապարակում քայլում են բազում փոքր երեխաներ, ձեր հաշվին ինչ որ մի հատ փոքր բարեգործական բան ընտրեք դուք, հյուրասիրեք 5 երեխայի։ 5 երեխա։ Այո, ինչ որ քաղցրավենի կամ ահա, հիմա պետք է կոնկրետ ասեք, ով է, ում հաշվին, մեծահալուստ հունանի՞ թե։ Թե ոչ բան։ Լավ, ստացվեց։ Գրպաների տարողություն արդեն։ Այո, ստացվեց, շատ կեղծ դերասանական խաղ։ Շնորհակալություն ձեզ, մենք անցնենք գործի։ Պատա փող դու։ Հո։ Այն անցնելու։ Ձեզ։ Հաճույք։